Բայց այս հարգելի գործընկերներ, ես կսեմ գլխավոր թվերից Հայաստանի եւ Եվրոմիության հետ արտաքին աշխարհագրության 2023 թվականի 9 ամիսներին կազմել է 2 միլիարդ 116 միլիոն ԱՄՆ դոլար, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համաթաջել է մոտ 40%-ով, 39.6%-ով սնախնական տվյալների առվետրաշրջանարության այո եւ ըստ էության եթե վերցնանք եվրոմիսը որպես մեկ միասնական շուկա մեր երկրորդ ամենախոշոր առվետրային գործընկերն է Ռուսաստանի Դաշնությունից հետո որը ուրախությամբ պետք է նշեմ որ եԱՊՀ-ը աջել է առվետրաշրջանարության նաեւ եվրոմիսյան գլխավոր այսպես ասենք տնտեսական երկրների հետ օրինակ Ֆրանսիայի հետ առթիվ դաշնային հարցը նառությունն աճել է 53%-ով, Գերմանիայի հետ մոտ 40%-ով, Ինտերնատների հետ 44%-ով եւ այլն։ Իրական կյանքում պետք է նշեմ, որ մենք 2023 թվականին անցկացրել ենք բազմաթիվ հանդիպումներ, միջոցառումներ Եվրոմնիցյան գործընկերների հետ, թե թե եվրոպական երկրներում, թե նաև Հայաստանում այտարումով պետք է առանձնացնեմ բիզնես ֆորումները Ֆրանսիայում, Գերմանիայում, բազմաթիվ հանդիպումներ այլ երկրներում եւ իհարկե Մեծ Բրիտանիան Եվրոմիսիա անդամ չի, բայց երկու շաբաթ առաջ էր Մեծ Բրիտանիայում, այսպես նաեւ շատ ներկայացիչական բիզնես պատվիրակության հետ գիտեք նայեմ որ մենք խորացնում ենք տեսական հարաբերությունները Չինաստանի ծովի երկրների Ամերիկայի ծովանանգների հետ նպատակը մեր արտաքին առևտրային հարաբերությունները դարձնել ավելի բազմազան եւ ավելի դիվերսիֆիկացված որը շատ դրամբանական է ցանկացած տնտեսական հարաբերությունների նույնիսկ մասնավոր տնտեսական հարաբերությունների parlagam է ունենալ դիվերսիֆիկացված արևտրային հարաբերություններ տարբեր գործընկերների հետ։ Սա ի՞նչ է պետք է նշեմ, ըը, ի՞նչ վնասումն ունի մեր ՀԱՏՄ գործընկերների հետ արևտրաշրջանառության, արևտրաշրջանառությունը, ըը, ընդհանուր արևտրաշրջանառությունը առաջին ամիսների ընթացքում աճել է մոտ 44%-ով Ռուսաստանի հետ, մոտ 50%-ով։ ըը Եթե իմաստը իմ ասածի այն է որ մենք զարգացնում ենք մեր տնտեսական հարաբերությունները բոլոր ուղցուններով։ Եվ եվրոմիության հետ մեր բովանդակային աշխատանքի ամենակարևոր ձեռքբերումը կարելի ասել մեր վորակի ենթակառուցվածքների ռեֆորմներ, որը վերջերս արդեն առնポップվեց եւ նախագահի կողմից ստորագրվեց դա հավատարմագրման ազգային մարմնի եւ հարագից հավատարմագրման մասին օրենքի եւ հարագից օրենսդրական փաթեթի ընդունումներ, որը մի քանի տարվա այսպես լայնածավալ աշխատանքի արդյունքներ, որը որտեղ ներգրավված էին նաեւ եվրոմիության կողմից ֆինանսավորվող մասնակիցներ, նպատակը հայաստանի ը որակ ենթակառուցվածքները եւ հավատարմագրման եւ հավաստագրման համակարգերը, ՀԱՊԱՏ ԵՄ-ը եւ ԵԱՏՄ-ը համապատասխան քարքավորումներին համապատասխանացնելներ եւ մենք գիտեի ասել օրենսդրական մասը ամբողջությամբ արել ենք։ Պետք է նշեմ, որ այդ առումով մենք 2024 թվականի բյուջեին հատկացրել ենք մոտ 1 միլիարդ դրամ վորակի ընթակառոtsվածքերի ֆիզիկական լավացմանը դեռևս չլուծված հարցեր ունենք դա հենց վորակի ընթակառոtsվածքների, այսինքն հավատարմագրման ազգային մարմնի ուժեղացումն է ինքնին։ Հուսով ենք, որ վերջնական փուլում այդ հարցերը բյուջե բյուջետավորման գործընթացի վերջնական փուլում այդ հարցերը եւս կլուծվեն եւ մենք կարողանանք այն օրենսդրական աշխատանքը որը որը արդեն բարեհաջողությամբ ուջ, բարե իրականացվել է նաև կարողանանք փաճաշկերտով կիրարկել իրական կյանքում քննակվում են հարաբերությունները տարբեր եվրոպական քննակում եւ զարգանում են հարաբերությունները եվրոպական տարբեր ինստիտուտների միջև պետք է նշեմ որ 2023 թվականին 13 տարվա աշխատանքից հետո վերջապես մենք ավարտին հասցրեցինք դա եկonomikայ նախարարությունում որպես առանձնակի առնք առնք մեծ հաջողություն է համարվում Գերմանիայի դաշնության երկու կարևորագույն ինստիտուտների ԳՅԱԶԵՏԻ և KFW բանկի ռեզիդենտ գրասենյակների ստեղծման վերաբերյալ միջազգային համաձայնեց եւ ավերացումներ, որը Ըստ այսինքն Հայաստանի եւ Գերմանիայի հարաբերությունները տեղափոխած ներդրի նոր մակարդակի վրա եւ մենք բավականին ինտենսիվ աշխատում ենք մեր եւ Գերմանիայի մասնավորապես հարաբերությունները այն մակարդակի տեղափոխելու ուղղությամբ պետք է նշեմ որ պարոն Գևորքյանը գնաց մեր համար շատ կարեւոր է եվրոպական երկրների հետ Արցունաբերական համագործակցությունը որպես լավագույն տեխնոլոգիաների գրող այսպես ասենք շուկա մեր աշխատանքներում զգալի տեղ ենք դալիս, հենց արցունաբերական համագործակցությունը բանակցություններ ենք վարում տարբեր գերմանական արցունաբերական ընկերությունների հետ իրենց Հայաստանում ներդրումների առումով ներգրավելու ուղղությամբ եւ եւ նականաբար զարգացնել հարաբերության նաև մյուս երկնների հետ։ Պետք է նաև նշեմ մեր հաջողությունները զբոսաշրջության ուղղությամբ, ուղղությամբ թե ներգնադ եւ թե արտագնաց զբոսաշրջության առումով, էլի կտրուկ ակտիվացել են եւ բոլորն են գիտեն, թե ինչպիսին ինչպես է լավացել Հայաստանի կապվածությունը եվրոպական քաղաքների կա� հետ, մենք տասնյակ թրիչքներ ունենք շափատական Իտալիա, Կիปรոս, Գերմանիա, Մի քանի քաղաքների հետ, Ֆրանսիա եւ բնականաբար փորձում ենք եւ ավելի լայնացնել աշխարհագրությունը, տեսնելով այդտեղ մեծ պոտենցիալ, հուսով ենք, որ մեր գլխավոր թիրախներից մեկը Բերլին քաղաքը 2024 թվականից արդեն կապվի Երևանի հետ ամեն երկու իրախ ներերությամբ Ամստերդամի եւ Լոնդոնի հետ աշխատանքները շարունակվում են եւ հուսանք որ շուտով եւս այդ երկու կարեւոր տեխնոլոգիական կենտրոնների հետ ուղիղ շփումներ կլնեն։ Հիմնականում սա է, ինչ կուզենայի ասել ու կդեմ արդեն հարցեն։